Գծի հետև թաղամասի Գարեգին առաջին փողոցի 150 մետրի նորոգումն ավարտում են։ 2024 թվականին հաստատված ծրագրով այս ամռանը սկսած գործը վերջին հասավ աշնանը։ 5 կոմունիկացիոն ցանցն ամբողջությամբ փոխել են, նոր մայթեր են կառուցել։ Նորոգված փողոցին առայժմ պակասում են գծանշումները եւ երթևեկության նշանները։ Դրանք կարևոր են, դպրոցի ճանապարհ է նաեւ։ Հիմա այս պահին կատարվում են բարձունների փաստկեքի հանում եւ զնակների նշանների տեղադրում։ Ու այս պահին փողոցներում կատարվում է բոլոր այսինքն աշխատանքը։ Շուրջ 22-րդական փողոցների հիմնանորոգումը 2024-ից հաստատված ծրագիր էր, բայց որևէ աշխատանք չմեկնարկեց 1 տարի առաջ։ Փողոցաշինական սուբվենցիոն փաթեթը գործնականում սկսեց աշխատել միայն այս տարի։ 20 փողոցից 13-ում նորոգումներն ավարտված են։ Որոնք որ ասֆալտապատման աշխատանքները ավարտվել են, կիսատ են մնում, ուրեմն գծանշումները, փողոցային երթևեկության կարգավորման նշանների տեղադրումը չի կատարվել եւ ուրեմն փողոցային լուսավորությունը։ Դրանք կհասցնեն ավարտել մինչև տարվա վերջ, իսկ այն փողոցներում, որտեղ գործը դեռ ասֆալտապատմանը չի հասել, անավարտ կթողնեն արդեն 2026 թվականին կառուցելու համար։ Կառավարության որոշմամբ արգելվում են նոյեմբերի 15-ից հետո ասֆալտ-բետոնի աշխատանքները։ Շահինյանը ծրագրում եղած այն 5 փողոցներից մեկն է, որտեղ շինարարը կիսատ է թողնելու գործը։ Գյումրիի քաղաքապետարանի կոմունալ հարցերով փորձագետ Կնյաց Մանասյանը հաջորդ տարվա նախատեսումները հաշվի առնելով նշեց, թե փողոցաշինությունում աշխատանքի ծավալներն ավելանալու են։ 2025 թվականի սուբվենցիոն փաթեթով հաստատված 18 փողոցների, իսկ 26 թվականի համար գրած ծրագիրը եւս 20 փողոցով եթե հաստատվի, ուրեմն ծավալները կեռապատկվեն։ Քանի որ 24 թվականին աշխատանքներ չկատարեցին, 24 թվականի ծրագիրը տեղափոխվեց 25 թիվ։ 25 թիվը մեխանիկորեն գնաց 26 թիվ, բայց 26 թվականի համար մենք նոր ծրագիր պիտի մշակեինք, այսինքն մենք 26 թվականին կունենանք 2 ծրագիր։ Այս սա է պատճառը, որ 26 թիվը բավականին ծանրաբեռնված կլինի քաղաքի ուրեմն փողոցաշինության հարցում։ Սուբվենցիայից բացի քաղաքային բյուջեի հատկացումներով են գործեր անում։ Քաղաքի կենտրոնական մասում Սայաթնովա փողոցից մինչև Ռիժկովի Ճեմա փողոց մայթերին նոր սալիկներ են շարել։ Բանուկ մայթերը մոտ 3 ամիս է քանդած են, բայց սալիկապատման աշխատանքների շատը գնացել, քիչն է մնացել։ Իսկ նորավան կոչվող թաղամասի Լազոյի փողոցում փոսային նորոգումները շինարարը դեռ չսկսած դադարեցրել է։ Դպրոցի թեմից հետ փորերն եկան։ Այդ օրը շատ լավ աշխատում, դից հետո չկան, չդեմ։ Չեկան, որովհետև ինչպես հետո պարզվեց, Լազոյի փողոցը հիմնանորոգվելու է պետական բյուջեի միջոցներով։ Գյումրի Արևիկ Այգաբաց Վարդաքար մարզային նշանակության մոտ 10 կիլոմետրանոց ճանապարհի 1.5 կիլոմետրն անցնում է Լազոյի փողոցով։ Դրա համար քաղաքապետարանը օգոստոսից դադարեցրել է ընթացիկ նորոգումները։ Մենք մի օր ենք ընդհանրապես աշխատում, ծրագիրը երբ որ սկսեց, բնականաբար դադարեցրեցինք, նկատառնալով ինչ իմաստուներ, այդ փոսը մենք այսօր լսենք, վաղը շինարարը ամբողջությամբ շինարարը մոտ 40-50 սանտիմետր խորությամբ հանում է։ Լազոյի փողոցում կոմունիկացիոն խնդիրներ եւս կան։ Կոյուղացանցը հին է, 1.5 կիլոմետր երկարության կոյուղատար խողովակները նորացնելու փոխելու համար ոչ թե քաղաքային, այլ պետական բյուջեից նախատեսված է 100 միլիոն դրամ հատկացնել։ Արևիկ Այգաբաց Վարդաքար ճանապարհի 1.5 կիլոմետր երկարության հատվածին Լազոյի փողոցի հիմնանորոգման հերթը կհասնի հաջորդ տարի։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։